Parz e, mi-or, iete ișcanuțiune pohvi, uier vor pohvi, noriț piti marti meki gorzov zbaveng, vor vete parzov, vor mega drânca cica, mega vorel vom sorte cica. Baiț, hima, mi pauzmem șervel, mamulum, necateți chiciarăc, mi sensațion ban. Sa mi terecuțiune vor, mi-a inducar, oeche spain, cam hastate lin geamana chinasele, cam ierevi nor în tațc tac. Vrem, haiastanum nahaga așcatoh, armen, sarxiani, caracați uțean, mez britaniei, քաղաքացիության հետ կապված հարցում է ստացվել, հարցման պատասխան է ստացվել, հրապարակվել է մամուլում, որտեղ որ մեծ Բրիտանիայի համապատասխան միացյալ թագավորության համապատասխան ծառայությունը հայտնում է հետևյալը. Տեղեկություն տրամադրել նրա քաղաքացիությունից հրաժարվելու վերաբերյալ չենք կարող, որովհետև այն կարող է վնասել երկու պետությունների դիվանագիտական հարաբերություններին. Արդյոք սա նշանակում է, որ Արմեն Սարգսյանը ժամանակին ձեզ կամ ցույց չեր տվել իր հրաժարվելու վերաբերյալ փաստաթուղթը, կամ ցույց էր տվել ուրիշ փաստաթուղթ, և իրականում խնդիրն առկա է, հակառակ պարագայում էլ ինչը պիտի վնասի ասել մեր պետությունների հարաբերություններին, և արդյոք նախագան իր տեղում է օրենքի շրջանակներում։ Եթե ունեք սրա հետ կապված տեղեկություն, խնդրում եմ ասեք, շնորհակալ եմ։ Ինտեք ձեր ասած հրապարակման հետ կապված մեկնաբանություն չունեմ, նախկին հետ կապված ինչ մեկնաբանություն արել եմ, եւ դրանք արված են արդեն, նորից անելու անհրաժեշտություն չեմ տեսնում, շնորհակալ եմ։